Ամեն օր 1 հատ iPhone 12 Pro Vivaro-ից ամենաբարձր գործակցով հաղթած սպորտացուն։ Vivaro։ Առաջինի տաղավարում է քաղաքագետ հրապարակախոս Հրանտ Տեր-Աբրամյանը, ողջույն Հրանտ։ Այնպես ստացվեց, որ այս եթերաժամին մենք պետք է ամփոփենք անցած շաբաթը։ Աշխատանքային վերջին օրն է։ Իսկ շաբաթվա վերջին օրերը այդ հնարավորությունը մեզ տալիս են դեպքերով, իրադարձություններով։ Հիմա հենց դրանից էլ սկսենք։ Արդեն կարծիքներ կան, որ Սյունիքում փորձարկվում էր նախընտրական ինչ-որ մոդել։ Թե ծայրահեղական է ինչում, թե ինչու։ Նվեր ջան, քանի որ այս Սյունիքի իրավիճակը իր ասենցուտ անսուդարձային մակարդակով շատ է քննարկվել եւ քանի որ դուք էլ ասում եք ամփոփման ֆորմատա, եկեք մի հատ փորձենք ավելի մեծ պատկերից նայել, էլի այս հարցին, որտեղ ոնց որ թե այդքան շատ չի նայվում։ Նախընտրականը չի մենակ, իհարկե նախընտրական տարը կա, բայց Սյունիքի հարցը ես ավելի արտաքին միջավայրի հարց կնայեի, քան զուտ Հայաստանի ներքին հարց։ Ուրեմն Սյունիքը ինչ է։ Սյունիքը այսինքն ներողություն, այդ ջերմությունը դրսից է մուծվում Հայաստան։ Հեսա հերթով կան, մասամբ այո։ Սյունիքը, այսինքն ավելի կոնկրետ Գորիս Կապան հատվածը հատկապես, ինքը Արցախի հետ միասնական աշխարհագրական, աշխարհաքաղաքական, նույնիսկ կարող ենք ասել ստրատեգիկ տարածք է։ Ընդհանրապես պատմականորեն եթե նայենք, երբ որ որևէ ուժ հաստատվում է Արցախում, ինքը միշտ էլ ձգտում է իր ազդեցությունը տարածել նաև դեպի Սյունիք, ել եմ կրկնում, առնվազն այդ Գորիս Կապան հատվածը, որտեղ Սյունիքն էլ իր առանձին շրջանները ունի, Մեղրին մի քիչ առանձին է, Սիսիանը մի քիչ առանձին է, որտեղ դրանք միասնական տարածք են։ Իրոք, եթե նույնիսկ աշխարհագրական զուտ նայենք, կտեսնենք, որ ինքը չընդհատվող միասնական տարածք է եւ շատ բնական է ձգտումը ցանկացած ուժի, հիմա ես չեմ ուզում շատ խորնամ պատմական օրինակների մեջ, բայց միշտ այդպես եղավ։ Եվ նույն, եթե մի ընդհանրապես պատմական օրինակ բերենք, նույն 1920 թվականին 100 տարի առաջ, երբ որ ռուսական բանակը մտավ Անդրկովկաս, իրենք հասան Ղարաբաղ, Ղարաբաղից հետո անմիջապես հաջորդ քայլը դեպի Զանգեզուր գնալն էր եւ դեպի Նախիջևան։ Հենց Նժդեհի պայքարը հենց դա էր, այդ դրա դեմ։ Այո։ Հիմա ուզում եմ ասեմ Սյունիքի հարցը մենք այս կոնտեքստում պետք է նայենք։ Եվ եթե տեսեք, համընկում էլ եղավ։ Ալիևը երբ հայտարարեց էլի հերթական անգամ նրա մասին, որ Զանգեզուր են իրենք վերադառնալու, արագ բռնելով այդ Միչանսկի հարցը եւ այլն, հա գրեթե համընկավ այս ներքին իրադարձությունների հետ։ Եվ ես մի բան եմ ուզում հասկանամ, էլի։ Ալիևը, որը, ասենք, ռուսական այդ զորքի քթի տակ, որտեղ Արցախում ռուսական զորքն է, Զանգեզուրը այդ ռուսական զորքի քթի տակ է։ Ռուսաստանի դաշնակցի դեմ եւ ընդ որում հենց բուն Հայաստանի տարածքի դեմ հավակնություններ, ուրեմն հրապարակային անելով ինքը արդյոք այդքան խելահեղ է, որ դա անի առանց հասկանալու այս իրողությունը, հա, հետեւաբար մենք պետք է ենթադրենք, որ սա որոշակի, ես չեմ ասում ուղիղ պայմանավորվածության մեջ է, բայց ինքը գիտի, որ իրավունք ունի այդպիսի հայտարարություններ անալ, այսինքն կամ տվել են այդ իրավունքը։ Այո, կամ տվել են, կամ ինքը գիտի, որ դա կարող է անել, այսինքն Սյունիքի շուրջ այս խաղն է տեղի ունենում։ Ես հիմա չեմ կարող այդ մանրամասների մեջ մտնել իմանալ այդ ծրագրի ամբողջ բովանդակությունը, ընդհանուր գնահատական եմ տալիս։ Հիմա թե ինչ նպատակ է դրված, ասենք Սյունիքում այնպիսի իրավիճակ ստեղծել, որ ընդեղ էլ միգուցե խաղապահ զորքի պես մի ինչ որ ներկայություն ապահովվի, որ ասեն անկայուն իրավիճակ է եւ այլն, թե ինչ հարց է դրված ավելի կոնկրետ, ես չեմ կարող ասել, որովհետեւ դրա համար ինստիտուցիոնալ վերլուծություն է պետք, հա, բայց այն որ Սյունիքի հարցը այս մեծ կոնտեքստում պետք է նայվի, դա միանշանակ է։ Շատ բարի։ Դա արտաքին շարժ է, հիմա ներքին շարժը։ Ներքին շարժը, այդ արտաքին շարժի, կարծում եմ, էլի չեմ կարող հստակ ասել հենց անմիջապես ուղիղ կապված է, բայց հաստատ կապված է դրա հետ։ Ես նույնիսկ այդ ներքինի վրա այդքան շատ չէի կենտրոնանալ, որովհետև ներքինը տվյալ դեպքում ես չեմ կարծում եւ չեմ պատկերացնում, որ առանց արտաքին որոշակի ազդակների, առանց արտաքին որոշակի հույսերի եւ առանց առնվազն հույսերի ինքը չէր լինելու, չէր կարող լինել։ Մյուսը, ինչու է հենց Հայաստանի հանքարդյունաբերական հատվածը դառնում քաղաքական ըմբոստության կամ
ագրեսիվության այսպիսի Դե ձեր հարցի մեջ ինձ պատասխանը կա, բոլորս էլ գիտենք, որ այդ հանքարդյունաբերությունը ինչ դեր է խաղում Հայաստանի տնտեսության մեջ, հա։ Բոլորս էլ գիտենք, որ այդ հանքարդյունաբերությունը ըստ էության տարիներ կամ տասնամյակներ ինքը եկամուտը ոչ այդքան Հայաստանին է հարստացրել, որքան մասնավոր անձանց եւ մեծ մասը այդ եկամտի չի մտնում Հայաստանի մեջ։ Հիմա որ ունենա խոհեմություն, հիմա տեսեք, այդպես չի։ Ուրեմն, երբ որ 2019 թվականին է, չէ, որ այդ Ամուլսարի հարցը հատկապես բարձրացավ, եւ այդ Ամուլսարի հարցի քննարկման ֆոնին առաջարկներ եղան։ Ես էլ եմ այդ առաջարկը մանալ, էլի մարդիկ են եղել, որ ընդհանրապես հանքարդյունաբերության խնդրին եկեք մի հատ կոնցեպտուալ կամ ավելի sense համալիր մոտեցում ցուցաբերենք, ոչ թե կենտրոնանանք մի հատ Ամուլսարի վրա բացել թե չփակել, այլ ընդհանրապես հասկանանք մենք այդ հանքարդյունաբերության հետ ինչ ենք անում։ Օրինակ եղավ այդպիսի նաև առաջարկ, ընդհանրապես ազգայնականացնել կամ մասամբ ազգայնականացնել հանքարդյունաբերությունը։ Ես տնտեսագետ չեմ, ես չեմ կարող դա գնահատել։ Նույնը տնտեսագետներ են ասել։ Այո, բայց հարցը պետք է հիմնավորել թե ինչ։ Այո, հատկապես պատերազմի շեմին գտնվող երկրի համար դա շատ մեծ անվտանգային։ Հիմա քանի որ ին ոլորտը չի ամեն դեպքում ես չեմ ուզում միանշանակ մնդումներ անել, բայց մի բան պարզ է, որ այս հարցերը պետք է կոնցեպտուալ այսպես քննարկվեին, ոչ թե գար հասներ այսօրվա իրավիճակի, նոր մենք մտածեինք։ Առնվազն քննարկվեինք, ես չեմ ասում կհասցնեինք 2 տարվա մեջ, գուցե դա իսկականից այն process-ը չի, որ 2 տարվա մեջ հասնես, բայց հարցերը այսպես չեն դրվել։ Ինչ որ մի մակարդակում հանրության որոշ շերտեր այդ հարցը այո այդպես դրել են, քննարկել են, բայց դա կորել գնացել է։ Հասկանում եք, եւ գրեթե բոլոր հարցերը այդպես ենք մենք քննարկել եւ այս հետհեղափոխական տարիներին, նախորդ տարիներին էլ, բայց հետհեղափոխական տարիներն էլ։ Նույն այդ Ամուլսարի հարցը առիթ չդարձավ, որ մենք հանքարդյունաբերության խնդիր դնենք։ ԵԽԽՎ կոչ հնչեց այս շաբաթվա վերջին, բայց ես ուրիշ բան եմ ուզում հարցնել։ Կարող ենք հարցնել, ուր էին եվրոպական կառույցները պատերազմի ժամանակ։ Գիտեք, նախ մենք պետք է ռեալիստորեն գնահատենք եվրոպական կառույցների կարողությունները։ Եթե մեր մոտ մի քիչ չափազանցված ընկալում կա եվրոպական կառույցների առումով, եւ ընդհանրապես Եվրոպա ասում է անապահ հետ վերադարձրեք։ Դա ժամանակ էլ շատ բան են ասում։ Նախ մի բան համենայն դեպս հասկանանք, Եվրոպան այն աշխարհաքաղաքական, այն ռազմական ուժը չի, որ կարող է այդպես այս մեր տարածաշրջանում այդպես շատ ինքնուրույն դեր կատարել, այս կամ այնպիսի դեր կատարել, ինչպիսին օրինակ Ռուսաստանը կարող է կատարել կամ նույնիսկ Թուրքիան։ Եվրոպան չունի այդ ուժը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն որպես միացյալ արևմուտքի, այսպես ասած, առաջնորդող ուժ, բայց Եվրոպան ինքն իրանով չունի եւ ինքը չի կարող մեծ հաշվով այս իրավիճակի մեջ, ասենք, չգիտեմ, ինչ որ ռազմական, այսպես ասած, ներդրում ունենալ կամ քաղաքական ավելի անմիջական ներդրում ունենալ։ Իրենց ներդրում, բայց մի բան չունի, այսինքն մեծ հաշվով ռազմականը քաղաքական այնպիսի լծակ չունի, որը հավասարազոր է ռուսական լծակին կամ գոնե նույնիսկ թուրքական լծակին։ Ավելի թույլ լծակներ ունի իհարկե, բայց այստեղ մի ուրիշ բան էլ ասեմ, պատերազմի ժամանակ իմիջիալուց այնքանի ինչքանի որ ինչ թվում է իրենք կարողություն ունեին, բավականին իրենք իրենց դրսևորեցին հետաքրքրված, այնպես չէր, ես նույնիսկ զարմացել եմ, որովհետև ընդհանրապես մեզնով շատ քիչ էին հետաքրքրվում Եվրոպայում, դեռ ասենք հետսովետական շրջանում, հա, միայն Ղարաբաղյան շարժման ժամանակ էր, որ էլի այսպիսի հետաքրքրություն կար, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, ասենք, կախված է նրանից, թե մեր դիմադրությունը ինչքան կտևեր։ Ես վստահ եմ, որ եթե մեր դիմադրությունը տևեր ոչ թե ասենք 44 օր, այլ օրինակ 3 ամիս, ես վստահ եմ շատ ավելի լայն եւ շատ ավելի գործնական արձագանքներ կարող ենք մենք ստանալ աշխարհից, եւ մի բան էլ ասեմ, այս պատերազմը ես սա հաստատ եմ պնդում, չնայած կարող է ոմանց չհիմնավորված լինել, այս պատերազմը պլանավորվել է այն հաշվարկով, որ մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները դա պետք է տեղի ունենար եւ ավարտվեր։ Ես սա հստակ պնդում եմ, ես սա գիտեմ ուղղակի։ Ինչ զուգադիպություն է, եթե իսկապես զուգադիպություն է Սյունիքյան դեպքերի հետագա զարգացումների եւ Արցախի ուղղությամբ կրակոցների։ Դե կարծում եմ միասնական շղթայի մեջ է իհարկե, որտեղ էլ եմ ասում, Արցախ եւ Սյունիք դրանք տարբեր տարածքներ չեն մեծ հաշվով կրակոցներով հասկացնել։ Բայց տեսեք, ընդհանրապես էլ պետք է հասկանալ, որ այս անկայուն վիճակը, թեկուզ ասենք, ցածր անկայունության, հա, ցածր ինտենսիվության, ոչ պարտադիր է լայնամասշտաբ պատերազմ, ինքը շարունակվելու դա ակնհայտ է հիմա արդեն։ Այն պատկերացումը, որ տեսեք լավ գոնե այս ծանր գնով, բայց բարձր չէ այդ կրակոցները միայն մեզ չեն ուղղված։
Ինչ իմաստով միայն մեզ չեն ուղղված։ Բա Ռուսաստանը, բա Ղարաբաղը։ Դե տեսեք, մի կարծեմ խոսացել ենք սրա մասին։ Մի հատ ուրիշ տեսակետից նայենք։ Ռուսական եւ ոչ միայն ռուսական, ցանկացած խաղաղապահ զորք, որը այդտեղ տեղադրված կլիներ, այդ խաղաղապահ զորքին էլ որոշակի փոքր ինտենսիվության անկայունություն պետք է, որպեսզի ինքը իր գոյությունը իր այդտեղ լինելը արդարացնի, որովհետև եթե այնտեղ բացարձակ կայուն վիճակ լինի եւ բացարձակ խաղաղություն, որը տևական լինի, մի օր հարց է ծագելու, չէ՞, բա խաղաղ վիճակը դուք այստեղ ինչ գործ ունեք, ինչ խաղաղություն եք դուք ապահովում այստեղ։ Այսինքն որոշակի անկայունություն պետք է լինի նաեւ այդ պատճառով։ Ես չեմ ասում դա միակ պատճառն է, բայց նաեւ այդ պատճառով։ Եվ ընդհանրապես իրավիճակը քանի որ տարածաշրջանում չի կայունանում, որովհետև հարցերը, որոնք դրվել են, չեն լուծվել։ Ռուսաստանը պատահական չի մտել Ղարաբաղ այդ զորքով, ինքը չի մտել այդտեղ ուղղակի, ասենք, տուրիստի կարգավիճակով։ Հաջորդ խնդիրը պետք է լինի, Երևանի վերահսկողություն իրենք համարում են երևի, որ հիմա քիչ թե շատ ունեն, չնայած լիարժեք կարող չունեն կամ հետագայում ուզենան ավելի լիարժեք ունենան, բայց հիմա Բաքվի վերահսկողության հարցն է գալիս։ Այսինքն Ալիևը պետք է վճարի գինը, հաղթանակի գինը ինքը պետք է վճարի, ինքը պետք է վճարի այն գինը, որ իրան թույլատրվել էր այս պատերազմը վարել եւ դրա մասին ուղիղ խոսքով գրեթե օրինակ Ալեքսանդր Լուկինը ասում է, հա, այդ եվրասիականության հայտնի գաղափարախոս ռուս ինտելեկտուալ է, դե իրոք շատ ինտելեկտուալ բարձր մակարդակի մարդ է, բայց ինքը դա բաց տեքստով ասում է, որ հիմա այս հարցն է դրված, որ Ալիևը պետք է խելամիտ լինի եւ հասկանա, որ այս հաղթանակը գին ունի։ Եվ այդ գինը պետք է լինի Ռուսաստանի հետ ավելի սերտ ինտեգրացում Ադրբեջանի, ենթադրում եմ դա ԵԱՏՄ-ի հարց կա եւ այլն եւ այլն։ Հիմա դրա համար եմ ասում, այս անկայուն վիճակը շարունակվելու է եւ դեպի այս կողմ եւ դեպի այն կողմ եւ հիմա մենք չգիտենք օրինակ Ալիևի որոշումը ինչ է, ինքը մտածում է կդիմադրի ինքը, թե ինքը մտածում է, որ պետք է գնա այդ ճանապարհով, մենք այս հարցի պատասխանը դեռ չունենք, մանավանդ որ Թուրքիայի գործոններ կա, այսինքն հարցերը չեն լուծվել, անկայունությունը շարունակվելու է, ասենք այսօր, վաղը եւ Դե կոնոշած անկայունությունը մոտեցել է Կարմիր գծի արևմուտք Ռուսաստան։ Դա էլ իր հերթին իհարկե իր ազդեցությունը։ Հիմա մենք ազդեցություն սպասենք այդ լարվածությունից մեր ռեգիոն։ Ես չի ուզենա, որ մենք մեր խաղադրույքը դնենք հիմա էլ արևմուտք Ռուսաստանի լարվածության վրա։ Միգուցե որոշակի, չգիտեմ, օգուտներ կարողանանք դրանից քաղել, բայց մի կարևոր բան կա, որ գոնե այս պարտությունը մեզ պետք է սովորացնի, այն ինչը որ նույն ասենք Ռաֆայել Իշխանյանը դեռևս 80-ականների վերջին ձևակերպել է որպես երրորդ ուժի բացառման օրենք։ Կարևոր չէ երրորդ ուժը Ռուսաստանն է, թե արևմուտքն է, կարևորը այն, որ մենք հասկանանք, որ մենք այս տարածաշրջանում ենք ապրում եւ մերձավոր արևելքում ենք ապրում եւ մենք որևէ երրորդ դրսի ուժի վրա հույս դնելով, հիմնական հույսը դնելով, չենք կարող այս տարածաշրջանում ապրել կամ քաղաքականություն վարել։ Դրա համար մենք չենք հիմա եթե սպասենք, տեսնենք հիմա էլ արևմուտքին եկեք բերեք ռուսների դեմ կամ թուրքերի դեմ, սա նույն այդ ավանդական հայ քաղաքականությունն է, որը մեզ բերել է վերջին առնվազն երկու չենք, բերողը բերում է, մենք մտածում ենք, չէ, դե մեր մոտ կա այդ փլատակներ լինեն նորից չհայտնվենք այդ փլատակները։ Մեր մոտ կա այդ մտայնությունը, որ հիմա էլ տեսեք Ռուսաստանը ոնց որ լավ դաշնակից չեղավ մեկ, եկեք արևմուտքին բերենք, չէ, եկեք հասկանանք, որ մենք ապրում ենք մերձավոր արևելքում եւ դրանից բխեցնենք մեր քաղաքականությունը եւ այնպիսի քաղաքականություն կառուցենք, որը նախ եւ առաջ մեր սեփական ուժերին հարիր է, մեր սեփական ուժերի ոնց որ բխում է մեր սեփական ուժերից։ Մի մասնավոր բան էլ Հրանտ, մեր գեներալների փոխհրաձգությունը կապ ունի նախընտրական ֆոնի հետ։ Ինչ նկատի ունենք գեներալների փոխհրաձգությունը շակերտներում եմ ասում, էլ իրար մեղադրանքներ։ Գիտես, որ անկեղծ ռազմական այս գործողությունը դու վրիպեցին են մյուսը ասում է ոչ, այսպես անկեղծ ասեմ, ճիշտն ասեմ, այդքան ուշադիր չեմ հետևել այդ թեմային։ Ուրեմն կարևոր չի, ուրեմն ինչ են ասում։ Բայց համենայն դեպս ես մի բան կարող եմ ասել, էլի, ամեն դեպքում այս պարտությունը պետք է առիթ դառնա, ինձ թվում է, նաև այս հարցում վերանայել ինչ որ բաներ։ Հիմա ես չեմ ուզում մեղադրեմ, ասեմ, որ գեներալներն են մեղավոր պարտության մեջ, չէ, որովհետև պատերազմը քաղաքական երևույթ է, նախ եւ առաջ քաղաքականությունը պատասխանատու, բայց մենք դիտարկում ենք վարքագիծ, որը մի քիչ անհասկանալի է, իրար մերժող վարքագիծ։ Մի բան ընդհանուր մի հարց կա, որ մենք
ես կարծում եմ պետք է արդյոք օգտագործենք նաև մեր բանակի մասով քաղաքականությունը պետք է վերանայվեր, այդ թվում պետք է բարձրաստիճան սպայական կորպուսի լուրջ փոփոխություններ տեղի ունենային եւ որտեղ եղել են մարտիկ պատերազմի ժամանակ միջին սպայական կազմից, օրինակ կամ ցածր սպայական կազմից, որոնք իրենց շատ լավ են դրսևորել պատերազմի ընթացքում եւ այդ մարտիկ որպես փոխհատուցում կարծում եմ կարող էին պատերազմից հետո ստանային, որովհետեւ ի վերջո պատասխանատվություն պետք է կրեն նաև բարձրաստիճան սպաները, անկախ նրանից ես հասկանում եմ, որ ինչ որ մեկը իրեն ճիշտ է դրսևորել, ինչ որ մեկը չէ, բայց պատասխանատվություն պետք է լիներ եւ իրենք այդ պատասխանատվությունը պետք է նաև վերցնեին։ Պատերազմի պարտությունից հետո այդ պատասխանատվությունը պետք է որպես սպաներ բարձրաստիճան կարծում եմ պետք է վերցնեին։ Չեմ ուզում հիմա շատ այդպես, որովհետեւ սպաների թեման իմ համար միշտ մի քիչ նուրբ թեմա է, չեմ ուզում բանալ, բայց ենթադրում եմ, որ կարծում եմ այդպիսի ակնկալիք հասարակության մեջ կար։ Եվ իհարկե, եթե այդպիսի երևույթը տեղի ունենա, դա ընդհանրապես էլ ավելի տգեղացնում է իրավիճակը։ Տգեղ բաներ շատ ենք տեսնում։ Այս Սյունիքյան իրադարձությունների լեքսիկոնն էր, բայց նորություն մեզ համար, չէ՞, ինչ լեզվով են խոսում իրար հետ։ Նորություն ասելով այդ գիտեք, այդ սահմանը, այդ արգելքների սահմանը ինչ կարելի է հրապարակային եւ ինչ չի կարելի։ Ուզում վաղուց է սկսում խախտվել մեր հանրության մեջ։ Դե մենք անորակ քաղաքական մշակույթ ունենք, ինքն իրավաբան, էլի։ Հիմա նպաստող հանգամանքներ կան, մեկը զուտ տեխնիկական կարծում եմ այս ինտերնետի դարը մի քիչ սկսել է լղոզել այդ հասկացությունները, էլի։ Բայց մյուս կողմից էլ դե շատերը հիշում են, ասում են, հիշում եք, ասենք դեռ ինչև էս հեղափոխությունը, ասենք, չգիտեմ, նույն Աշոտյանի հասցեին հնչում էին այդպես հրապարակային հայհոյանքներ եւ այլն, հա, բայց դրանք նույնպես դատապարտելի էին։ Հրապարակային դաշտում չպետք է այդպիսի բան լինի, բայց այս վերջի շրջանում էլ ես ինչքան նկատել եմ, օրինակ էլի պետք է հիշեմ, այս մեկն էլ կարծես առաջին անգամ գոնե նկատեցի 19 թվականի գարնանից, երբ որ իմ կարծիքով դիտավորյալ սկսեցին տաբուներ խախտվել։ Այնպիսի բաներ մտնել քաղաքական քննադատական խոսքի մեջ, որոնք չեն եղել։ Նույն այդ հայհոյանքները արդեն փողոցային ոչ թե 1-2, ոչ թե ցենց ասած ինքնաբուխ, այլ կազմակերպված։ Ընտանիքին կպնել է, ընտանիքի անդամներին, կին, երեխա եւ այլն։ Ես կարծում եմ մտածված քարոզչական, հոգեբանական օպերացիայի գործողություն է եւ քանի որ հակազդեցությունն էլ համարժեք չի ստանում, շարունակվում է։ Դե այսօր ապրիլի 23-ն է։ Իմիջայլոց 3 տարի հետ գնանք կհիշենք ինչ օր էր։ Վաղ ապրիլի 24-ն է։ Հիմա վաղվանից եմ ուզում սկսել։ Այս ապրիլի 24-ը իր նախորդներից որևէ բանով տարբերվում է։ Գիտեք, դե տարբերվում է հոգեբանական իմաստով, իհարկե տարբերվում է, կարծում եմ բոլորս էլ այդպիսի զգացողություն ունենք, որ ամեն տարի ծերնակաբերդ գնացել ենք, այս տարի մի տեսակ ուրիշ կերպ ենք գնալու, բայց մեծ հաշվով այն ամենաիրաբան մակարդակում էլի չի տարբերվում, որովհետև արդեն 100 տարուց ավել է անցել մեծ եղեռնից, ցեղասպանությունից, բայց ցավոք սրտի մենք կարող ենք արձանագրել, որ մեր ազգային գիտակցության մեջ այդպես էլ դասը այդ իրադարձության չի առնվել։ Դա հասարակությունը մեղավոր չի։ Դրա համար այսպեսի սպասում է պահպանվում նորից, այս անգամ Բայդենի է։ Տեսեք, դե հա, այդ շատ երկար կարող ենք խոսել այդ թեմայից։ Ես հիմա ամեն դեպքում իրողություն է, որ ասենք աշխարհում կա այդ ճանաչումների քաղաքականություն, որ հաճախ անկախ մեր կամքից է, որովհետև մեծ տերությունների շահերից է բխում։ Ես կուզենայի, որ ընդհանրապես այս թեման չլիներ, որովհետև ինքը նաև այդքան էլ բարոյական չի, բայց եթե կա, համենայն դեպս մենք կարող ենք նաև փորձել հասկանալ լավ ինչ որ մի օգուտ մենք կարող ենք քաղել այս ճանաչումների կամ ենթադրյալ ճանաչումից, հա, որը եթե Բայդենի մակարդակով լինի, իհարկե լրիվ այլ բան կլինի, քան ասենք, չգիտեմ, Ուրուգվայի պարլամենտն է օրինակ ճանաչում, բայց համենայնպես մենք էլի պետք է մի բան հասկանանք, որը մեր ժողովրդին չեն ասում ինչը վերջ ճշմարտությունը։ Այդ ճանաչումից չի հետևում ոչ մի բան, ոչ մի մեր ժողովրդի մեծ մասը մինչև հիմա մտածում է, որ եթե ցեղասպանությունը ճանաչեն, հեսա մեզ հողերն են վերադարձնելու։ Լուրջ մեր ժողովրդի դա ոչ ոք չի բացատրում, པարզ ժողովուրդը այդպես է, կամ այդ փոխհատուցումների թեման եւ այլն, կամ որ Թուրքիան մի օր կճանաչի հայերի ցեղասպանությունը, չի ճանաչի երբեք, եթե Թուրքիային ծնկի չբերես, չջարդու փշուր չանես կապիտուլյացիա չենթարկես, իսկ մենք դա հաստատ չենք կարող անել, չի ճանաչելու երբեք։ Դա համար մեր միակ եթե մենք կարող ենք այդ դրանից օգուտ քաղել, հայ-թուրքական հարաբերությունների, եթե վերսկսվելու է, եթե բանակցություններ են լինելու, այդտեղ օգտագործել դա։ Ուրիշ
բան ես չեմ տեսնում։ Մնացածը ուրիշներն են ախր օգտագործում։ Հայկական հարցը շահագործվում է մեստերությունների կողմից։ Վաղեմության ապրիլի 23-ի խոհեր առաջանում են։ Դե այնքան երկար կարող ենք խոսել։ Վերջանդություն ենք այդ հնարավորությունը։ Ժամանակ ցավոք սրտի թեման էլ այնպեսին չի որ շատ sense բան անենք, բայց համենայն դեպս մի բան արձանագրենք, ընդհանրապես բոլոր հեղափոխությունները իրենք մի քանի տար են ունենում՝ ժողովրդական տարը, էլիտաների ներքին պայքարի տարը եւ արտաքին ազդեցությունների տարը։ Միշտ էլ հիմա նոր փուլ է սկսվել այդ նշած process-ում։ Հիմա համենայն դեպս ես մի բան ասեմ, ինձ համար 2018-ից չի սկսվում այս նոր շրջանը մեր պատմության։ 2016-ի ապրիլյան պատերազմից սկսվում, այո, եւ 18-ի հեղափոխությունն էլ այդ շղթայի մասն էր։ Եվ հիմա էլ այո, ես համարում եմ, որ այն հարցը, որը ինչու 16-ը ծերում մնաց, դա էր հասկանալի։ Պատրաստ չէր մեր հասարակությունը, մեր ինստիտուտները պատրաստ չէին ընկալելու, որ իրոք արմատապես բան է փոխվում դրանով։ Ընկալեցինք որպես շարքային իրադարձություն։ Շատ վատ է։ Դե ամեն դեպքում փորձենք եզրափակել այսպես թե այնպես վայրի վերումներով թե ինչպես ինչ լեքսիկոնով ինչ բառամթերքով գնում ենք ընտրությունների ընտրությունն այս ինչ են կոչում ֆորմալ իմաստով գնում ենք Նվերջան բայց դե գոնե այդ ֆորմալը պետք է լինի չէ մենք հասկանում ենք բայց նախ չգիտենք կլինի թե չի լինի բայց ենթադրելի է այս ընթացքը որ կլինի երկրորդը ամեն դեպքում Վենետիկի հանձնաժողովը ասում է արեք Ես մի բան միշտ ուզում եմ շեշտեմ ու էլի եմ ասելու, միշտ ասել եմ, ես մի բանը կրկնել եմ։ Ընտրությունը մենակ այդ ֆորման չի, բովանդակություն պետք է լինի։ Ընտրելու բան պետք է լինի։ Ընտրել նշանակում է առնվազն 2 բովանդակային տարբերակ պետք է ունենա ընտրողը։ Ես չգիտեմ կունենանք այդ ընտրությունը թե չէ, ենթադրում եմ, որ չենք ունենալու, եւ ամենայն դեպս մենք ուղղակի որպես ընտրողներ իսկ հիմա մի այս անգամ պետք է մի քիչ այլ վարկ դրսևորենք եւ պահանջենք, որ կամ մեզ տալիս եք բովանդակություն, քաղաքական ուժեր եւ այնպիսի ընտրություն չպետք է ընտրություն նորից լինի, որ արի այս մեկին ընտրենք, որ այն մեկը չանցնի, չէ։ Եթե ասում ես ընտրություն կարող է չլինել, ինչ որ force majeure ես պատկերացնում, թե ուրիշ բան։ Այս իրավիճակում մենք արդեն սովոր ենք, չէ՞ որ ամեն ինչ էլ այս վերջի 2-3 տարում կամ 4 տարում կարող է լինել Հայաստանում, կա տենց կարծիք կամ Այսինքն այս օրերի իրադարձություններն էլ ընտրություններ վիժեցնելու բանն ունեն։ Չէ, տենց չեմ կարծում, ես կարծում եմ, որ բոլոր այդ քաղաքական ուժերը ոչ իշխանական իրենք պատրաստում են ընտրությունների, չեն ուզում վիժեցնել։ Այլ բան է, որ իրենք միգուցե պլան ունեն ընտրությունները, այսպես ասենք, հարամել, որ հետընտրական ինչ-որ process-ներ լինեն, դա մի ուրիշ հարց է։ Բայց մենք որպես ընտրողներ եմ ասում, պետք է պահանջենք քաղաքական ուժերից, որ այս անգամ մեր ընտրությունը պետք է լինի պոզիտիվ ընտրություն, այսինքն ոչ թե մեկին ընտրենք, որ մյուսը չանցնի, այլ մեկին ընտրենք, եթե կա այդ մեկը, որը մեզ ռեալ բան է ասում, եթե չէ, դա թող լինի քաղաքական ուժերի պայքարը։ Բայց դիրքավորվեն նոր խոսենք, այ։ Հա, դրանն եմ ասում, դեռ պարզանում այդ դիրքերը, ինչն է պատճառը։ Դե ինչն է, ինչ ունեն թաքցնելու, բան չունեն թաքցնելու մեծ հաշվով, ես կարծում եմ քաղաքական ուժերի մեծ մասը, եթե ոչ բոլորը, գոնե խոշորները, ոչ մի լուրջ ասելիք էլ չունեն, բացի նրանից ինչ որ մինչև հիմա ցույց են տվել, դրա համար եմ ասում թաքցնելու շատ բան չունեն։ Նոր ուժերն էլ եթե կան, ենթադրում եմ, որ չեն հասցնի այս կարճ ժամկետում իրենց դրսևորել, բայց եթե լինեն նոր ուժեր, համենայնպես դա հետաքրքիր կլինի այն իմաստով, որ հետագայում արդյոք այդ ուժերից գոնե 1-2-ը կկարողանան այս նոր քաղաքական դաշտի կարևոր մասը դառնալ։ Ես նույնիսկ կուզենայի այսօր իսկ նշмарել Հայաստանի ապագա իշխանությունը, այսա կլներ խնդիրը։ Ինչ մեծ անելիք ունի ժողովուրդը, եթե դա իր ձեռքը մնա անել։ Ախր ժողովուրդը, հայ ժողովուրդը իր անելիքը միշտ շատ լավ անում է։ Հայ ժողովրդին կազմակերպող չկա։ Տեսեք, հայ ժողովուրդը նույն այս հեղափոխությանը աջակցեց իր մասսայական մասնակցությամբ, արեց ինչը որ իրանից պահանջվում էր։ Հետագան արդեն հայ ժողովուրդը չպետք է մասսայականություն դու որտեղ ես տեսել։ Պատերազմի ժամանակ ես գիտեք ինչից եմ նեղվում, երբ որ այսօր մարդիկ դուրս են գալիս եւ հայ ժողովրդի հասցին վիրավորական բաներ են ասում, ժեխը, չգիտեմ, եւ այլն, ես մի բան եմ ուզում հարցնեմ։ Այդ ո՞ր ժողովրդի զավակներն էին ճակատում կռվում, զոհվում, զորակոչիկներ 18-20 տարեկան, որոնք բոլորի վկայությամբ ամենից լավ են կռվել։ Կամավորների մի մասը, հա, մի մասը չի կռվել, գիտենք բոլորս էլ։ Բայց որոնք որ գնացել, այդ ո՞ր ժողովրդի զավակներին, այդ ժամանակ էլ էիք ասում ժեխ։ Կարող է ձեր երեխեքն էին գնացել ճակատում զոհվում։ Այ այս մենք պետքա միշտ հիշենք, հայ ժողովուրդը ամենից շատ ճիշտ ու շատ լավ միշտ արել է։ Այլ բան է, որ հայ ժողովուրդը չունի իրեն համարժեք էլիտա, չունի իրեն
իր այդ մարտահրավերներին, որ իր արժև կանգնած են, չունի էլիտան եւ չունի կազմակերպ եւ ոչ ոք չի ուզում այդ ժողովրդի հետ, ոչ ոք չի խոսում։ Բոլորը խոսում են իրենց պատկերացմամբ դրսի ուժերին ուղերձներ են հղում։ Բայց ժողովրդին ոչ մեկ ոչի բան չի ասում։ Հիշենք որտեղ կանգ առանք հրան։ Մենք էլի ենք հանդիպել։ Շնորհակալություն։ Հրանտ Տեր-Աբրամյանն էր առաջինի տաղավարում, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։